Ամերիկյան Polaris ընկերությունն արդեն պաշտոնապես Հայաստանում է։ Ձյունագնացներ, բագիներ և կվադրոցիկլներ, որոնք աշխարհում չունեն մրցակից։ Պատրաստված են ՆԱՏՕ-ի ուժերի համար և ծառայում են մի շարք երկրների զինված ուժերում։ Հզոր, ամուր ու պարզ։ Thank you.
karlar doğrular. Marmara. Bir daha doğrular. Marmara. Aa, çok. Lan, zahanem. Marmara vermeyin. Alto. Lan, gel at es. Marmara da sağ mı yazdı la? Stop bu karavka kapı. Gire. Hala gel mi ben mi açıyorum bay? Aa, sağ mı yazdı? Բարև ձեզ։ Դուք ո՞ր հեռուստացույց եք։ Մենք օֆրոդից ենք։ Որ շորս եք ելել։ Մականաբերտը ոտով պետք է լինի։ Հաստել ենք տեղ կանենք, այն ավտոն չեն։ Դի տենան։ Ո՞նց է նկարել օպերատորը դե մարախուղը։ Արաջան։ Տղաները ցեղ են ուզում, մի քիչ հետո էս ցեղը ցույց կտամ։ Ապեր բաժանում ենք մականաբերտը, որ տեղավորվի։ Նորից փորձում ենք, բայց էլի եղանակը մեր կողմից չէ այս անգամ։ Ես կապչունը մենք հետ չեն գնալու, միայն առաջ։ Մենք հետ չեն գնում, ուղղակի ռազմարոտ ենք անում։ Ո՞նց ենք հետը փրկելու։ Զա։ Դենա դա։ Սս հասնելու ենք այս ռես։ Ուսանք։ Աստված առաջ։ Շաղացելու բլոկ ունի։ Որ 4 դեպի ասա։ Սվայբար անդրադարձա բլոկում ունի։ Ռազմական դու քաշի էլ։ Մենք գալի քաշ, բքի քաշ, քաշի մի քերե։ Գվարես կարողքեն կփոխել։ Առաջ անգամ ավակի ավտոն։ Գնահատում ենք հարմարությունները ու անհարմարությունները։ Հա, վրանգլերն է լավը թե էսի։ Դե վրանգլերը ոչ ոքան չի ազդի։ Էջ։ Բայց մենք չի որ բացնամ, ոնց էլ լավն է։ Հաջում է, տապիտ պետք անել։ Բայց առաջ տվեք ոգա, առաջ տվեք։ Քո հետևը։ Դե առաջ։ Քի կար այդ կան գա։ Գա, գա, ես մամը։ Քի հապտեն։ Ոտո։ Ես է ասում, չեք է դուք։ Դե այդ ոտո։ Տապ։ Այդ ոտո։ Thank you.
gerçekten kar kaçırıyor. Kar ne kertir. Haber yaptım. Mekke kalın ya. Bana alacağım edecek bir şey. Ha açın. Nasıl ne ki? Basım ենք դին լավ ինչ-որ ցեխեր կա, գալեներ կա։ Հիմա սպասում ենք, լինենք ոնց ենք ասում երբով։ Իրավիճակի գնահատում է, նորմալ է։ Այս կանով ավարտվեց։ Արա, ընկեր, ասել եմ, չենց մի նկարեք։ Արա, վրանգլեր արա, այս ինչ արա, լրտ ավա։ Ես չեմ կարա։ Ապե որ տենաս ինչ ա կհասկանաս որ ես չեմ կարամ։ Իրոպե ես գնամ առաջ, թե ավտո չկա։ Նստել է թելի վրա։ Ապե, շատ միջած, Հայկը հլ միջ հետ ու։ Արի, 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 լավ ես։ Վեր, լավ ա։ Հասի, Հայկը։ Հելն ենք կաշում, արգիր, հելը։ Aç, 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 aç,
Gah, haydi haydi ne? Haydi, tüm zam ya. Tamam. Kain.
Հավորենք գնանք այսօր նախանապը։ Ճանապարհը մի քիչ բարդ։ Որտեւ համ մարախուղա։ Ակեր։ Իսկան բարձանում ենք արդեն ծածկույթը կա գոյություն ունի։ Գնում ենք։ Իպ վրանգլեր մեքենայով ենք։ Ա, որը նախապատրաստված է օֆրոդից դաժան պայմանների։ Եվ սպասում ենք մեր հերթին հերթական արգելքը հաղթարելու։ Հաղթարեցինք։ Բագրատն է վերջ, Արտուր, Բագրատ։ Ինչ սիրունո։ Չնախատեսված բան էլի։ Ե, նախատեսված ապի, երբ նույն տեղը։ Հայկո, այդի խորն ասե, աչում ավիս կա։ Դա շատ կամացած են էլ լսում։ Ասեն, ես ուրիշ բան պտյան եմ, դուք տեսեք ինչ ենք անում։ Արգիշ կարանք մենք էլ ենք ատվով, դե մեկ ուտանք։ Malin'e yapayım, Malin'e hangi tarih?
կամ միած դիտոց կամ է, ռոստը փոսում ենք։ Գարտ ենք ապ։ Ակա, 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 Dava, shot it shot. Shot shot it shot. Dava, ni teche. Dava, salut. Չեմ իանը։ Հի։ Ավտո չի։ Ինչ արի, խփիր դրին։ Չէի դինան։ Մեկը դու գոպելա։ Արե ծամերի տաղ իրանք է որոշում, ոչ։ Արե իրանք է որոշում։ Այդ դավ ի՞նչ է լապա, կոնը ինչը չմիացավ։ Իանը։ Մնաց 7 րոպե։ Ինչին։ Դրակորի խոտ տալուց։ Հի խոտ չի ընկնում։ Բեվեա։ Մատուրը։ Լո գաստ, ապե միտ կասոր, գաստ։ Անդո գաստ, գաստ։ Բաշտա, գաստ։ Գաստ։ Ամերիկյան Polaris ընկերությունն արդեն պաշտոնապես Հայաստանում է։ Ձյունագնացներ, բագիներ և կվադրոցիկլներ, որոնք աշխարհում չունեն մրցակից։ Պատրաստված են ՆԱՏՕ-ի ուժերի համար և ծառայում են մի շարք երկրների զինված ուժերում։ Հզոր, ամուր ու պարզ։